Հիմա դարացում ուրեմն ներկայացրեցին գամապատասխան գրահաղորդում, կատարված է արդին, և հուսով եմ, որ մեր իրավապահամարանումները բազմակողմանի և օբյեկտի գնություն իրականացնեն, և մեղավորները իրենց պատասխանը կգրեն։ Ասեմ ավելին, որ միաժամանակ այսօր պատրաստել ենք միջնորդություն ներկայացնելու, ուրեմն, ոստիկանության մարմնին, որպեսզի նախապատրաստող նյութերը տեղափոխեն քնչական մարմիններ, քանի որ նաև իրազեկված են, որ Տիգրան Աթանասյանը հանդիսանում է ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փաստաբանը, և որևէ առիթ չունեմ այս պահին ինչ-որ կասկածներ ունենալու, բայց որպեսզի գործը բազմակողմանի և օբյեկտիվ ընթանա, ցանկանայի որպեսզի դրանք իրականացնեն միջակայքում մարմինները։ Ցաղը տեղի ունեցել, ասեմ, որ այս միջադեպը ունի բավականին երկար պատմություն, մասնավորապես իմ կողմից նշված փաստաբանները չեն խորշել վիրավորական, սրական բնույթի հայերան տերտարով փաստաբանների հասցեին, և ես որպես տղամարդ իհարկե չէի ցանկանա որևէ մեկը հայտնվել այս իրավիճակում, ստիպված եմ եղել պատասխան պահանջել։ Դրա առաջությամբ ես ուրեմն գնացի Տիգրան Աթանասյանի գրասենյակ, որպեսզի պարզաբանում պահանջել, նորից եմ կրկնում։ Ես նպատակ չեմ ունեցել, ուրեմն, որպեսզի այնտեղ տեղի ունենա քաշքշում։ Պարզապես վերջինը հայոց ինձ և հարվածեց, որի արդյունքում տեղի ունեցավ քաշքշում։ Այս քաշքշուքի արդյունքում տեղի ունեցավ այն, ինչ որ այսօր կա։ Հրաժարականի վերաբերյալ որևէ հրաժարական ներկայացնելու առիթ չունեմ, քանզի կարծում եմ, որ տեղի ունեցել իրավախախտում, ուրեմն նախագնությունը պարզի մեղավորների, և չեմ կարծում, որ որևէ մեղավորություն այս միջավայրում ես ունեմ։